Հետևյալ օրը դարձյալ այնտեղ կանգնած էր Հովհաննեսը, նաև իր աշակերտներից երկուսը, և նայելով Հիսուսին, որ անցնում գնում էր, ասաց. «Ավասիկ Քրիստոսը, գառն Աստուծո»։ Երկու աշակերտները նրանից լսեցին ինչ որ խոսեց և գնացին Հիսուսի ետևից։ Երբ Հիսուս ետ դարձավ և տեսավ նրանց, որ գալիս էին իր ետևից, ասաց նրանց. «Ինչ եք ուզում»։ Նրանք ասացին. «Ռաբբի», որ թարգմանվում է վարդապետ, «Ո՞ւր է քո օթևանը»։ Նա նրանց ասաց. «Եկեք և տեսեք»։ Եկան և տեսան, թե որտեղ էր նրա օթևանը, և այն օրը նրա մոտ գիշերեցին, որովհետև մոտ ժամը 4-ն էր։ Սիմոն Պետրոսի եղբայրը Անդրեասը մեկն էր այն երկուսից, որոնք լսեցին Հովհաննեսի ասածը և գնացին Հիսուսի ետևից։ Սա նախ գտնում է իր եղբայր Սիմոնին և նրան ասում. «Գտանք Մեսիային», որ թարգմանվում է Քրիստոս։ Սա նրան տարավ Հիսուսի մոտ, նայելով նրան, Հիսուս ասաց. «Դու ես Հովնանի որդի Սիմոնն ես, դու պիտի կոչվես Կեփաս, որ թարգմանվում է Պետրոս»։ Հաջորդ օրը Հիսուս որոշեց Գալիլեա մեկնել, գտավ Փիլիպոսին ու նրան ասաց. «Արի իմ ետևից»։ Եվ Փիլիպոսը Բեթսայդայից էր, Անդրեասի և Պետրոսի քաղաքից։ Փիլիպոսը գտնում է Նաթանայելին և նրան ասում է. «Ում մասին որ Մովսեսը օրենքի մեջ և մարգարեները գրել են, գտանք նրան, Հիսուսին, Հովսեփի որդուն, Նազարեթ քաղաքից»։ Նաթանայելը նրան ասաց. «Իսկ կարելի է, որ Նազարեթից մի որևիցե լավ բան դուրս գա»։ Փիլիպոսը նրան ասաց. «Արի և տես»։ Եվ Հիսուս տեսավ Նաթանայելին, որ իր մոտ էր գալիս, երբ Հիսուս տեսավ Նաթանայելին, որ իր մոտ էր գալիս, ասաց նրան. «Ահա իսկական մի իսրայելացի, որի մեջ նենգություն չկա»։ Նաթանայելը նրան ասաց. «Որտեղից ես ինձ ճանաչում»։ Հիսուս պատասխանեց և ասաց նրան. «Փիլիպոսը դեռ քեզ չկանչած, երբ թզենու տակ էիր, տեսա քեզ»։ Նաթանայելը պատասխան տվեց նրան և ասաց. «Ռաբբի, դու ես Աստծո որդին, դու ես Իսրայելի թագավորը»։ Հիսուս պատասխան տվեց նրան և ասաց. «Նրա համար ես հավատում, որ ասացի, թե թզենու տակ տեսա քեզ, դրանից շատ ավելի մեծ բաներ պիտի տեսնես»։ Եվ ասաց նրան. «Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, պիտի տեսնեք երկինքը բացված և Աստծո հրեշտակներին բարձրանալիս և իջնելիս մարդու որդու վրա»։ Հովհաննես Մկրտիչը իր աշակերտներին ցույց տվեց Հիսուսին և ասաց. «Ահա Քրիստոսը, Աստծո գառը»։ Մարդիկ չգիտեին։ Դեռ նոր էր Հիսուս ասպարեզ եկել։ Հիսուս անունով մի մարդ էր Գալիլեայի Նազարեթ քաղաքից։ Բայց Հովհաննես Մկրտիչը Աստծուց առաքելություն ստացած, Սուրբ Հոգով լցված, մատնացույց է անում այս Հիսուս մարդուն և ասում է, որ սա Քրիստոսն է, սա Աստծո գառն է, որ պիտի իր վրա վերցնի աշխարհի մեղքը։ Սա դարեր ի վեր սպասված Մեսիան է, որի մասին խոսեցին մարգարեները Հին Կտակարանում։ Եվ այս խոսքի վրա երկու աշակերտները, որ իր կողքին էին,
գնացին Հիսուսի ետևից։ Ավետարանն ասում է։ Ինչու գնացին Հիսուսի ետևից։ Որովհետև իրենք փնտրում էին ճշմարտությունը, փնտրում էին Քրիստոսին, փնտրում էին Մեսիային։ Դրա համար իրենք գնացին Հիսուսի ետևից։ Այսօր աշխարհում շատերն են լսում, ահա Քրիստոսը, Աստծո գառը, որ վերցնում է աշխարհի մեղքը։ Բայց հատուկենտ մարդիկ են գնում Քրիստոսի ետևից։ Շատերը լսում, անտարբեր թողում անցնում են։ Շատերը լսում, հակառակվում են։ Ասում են, այդ ինչ հին հեքիաթներ եք պատմում մեզ։ Ավետարանը երբեք չի հնանում։ Եվ ավետարանը երբեք հին հեքիաթ չի դառնում։ Ավետարանը միշտ այժմյական է։ Ավետարանը միշտ հրատապ է եւ միշտ շատ կարևոր է։ Իսկ ինչ է ավետարանի պատգամը։ Ապաշխարեցեք, որովհետև երկնքի արքայությունը մոտեցել է։ Այս պատգամը չի հնանում։ Այս պատգամը բոլոր ժամանակների բոլոր մարդկանց է վերաբերվում։ Ուղղված չի ինչ-որ մի ժամանակի կամ մարդկանց ինչ-որ մի խմբի, բոլորին է ուղղված։ Բայց բոլորը չէ, որ գնում են այս պատգամին ընդառաջ։ Բոլորը չէ, որ գնում են այս պատգամի ետևից։ Իսկ Քրիստոսի այս Հովանեսի երկու աշակերտները գնացին։ Եվ երբ Հիսուս շրջվեց, ասեց. Ինչ եք ուզում։ Ինչ ասացին։ Ասացին. Վարդապետ, ուր է քո օթևանը։ Ո՞րն է Քրիստոսի օթևանը։ Քրիստոսի օթևանը եկեղեցին է։ Քրիստոսն ասեց. այս տունը իմ հոր տունն է, այս տունը աղոթքի տուն է։ Քրիստոսն ասեց. եկեք եւ տեսեք։ Եվ գնացին։ Քրիստոսն ավետարանում ասում է. ես կանգնած եմ ձեր դռների առաջ, ձեր հոգու, ձեր սրտի դռների առաջ եւ բախում եմ։ Ում բոլորի սրտերը բախում է Քրիստոս։ Ով որ բացի, կմտնեմ եւ այնտեղ ընթրիք կանեմ։ Այնտեղ կմնամ։ Այս աշակերտները գնացին Հիսուսի ետևից, որտեղ Քրիստոսն ասում է. արի որ տեսնես, չգաս չես տեսնելու։ Եվ ինչ է ասում։ Ասում է գնացին եւ այն գիշեր մնացին Հիսուսի հետ։ Իսկ առավոտյան ինչ արեցին։ Առավոտյան արդեն իրենք վազելով գնացին եւ իրենց ամենամոտ մարդկանց ասեցին. գտել ենք Քրիստոսին։ Մինչ այդ չէին գտել։ Հովանեսն էլ ասել, որ սա Քրիստոսն է, եւ իրենք հետևել էին, բայց երբ գիշերը մնացին, գիշերը անցկացրին իր հետ, իրենք հավատացին, իրենք համոզվեցին, իրենք հասկացան, որ այս Հիսուս մարդը Աստծո օծյալ Քրիստոսն է, կենդանի Աստծո որդին է երկնքից երկիր իջած, եւ գնացին, եւ Անդրեասն ասում է գնաց իր եղբորն ասեց. գտանք Մեսիային, Պետրոս չէր դեր, Սիմոն էր, արի գնանք, արի դու էլ տես։ Եվ ասում է, երբ Պետրոսին տեսավ, ասեց. Հովնանի որդի Սիմոն, դու վեմ ես, եւ այդ վեմը դու այսուհետև պիտի կոչվես Պետրոս, եւ հետո ասում է այդ վեմի վրա պիտի շինեմ իմ եկեղեցին։ Չէր ճանաչում, չէր տեսել, բայց ասում է Հովնանի որդի Սիմոն,
դու Պետրոս պիտի կոչվես, Կեփաս պիտի կոչվես։ Հետո ասում է Հիսուս գտավ Փիլիպոսին, ասում է արի իմ ետևից։ Ուրեմն Հիսուս բոլորին ասում է եկեք իմ ետևից, եկեք եւ տեսեք, եկեք որ ճանաչեք, եկեք որ ծանոթանաք։ Քչերն են գնում, քչերն են տեսնում, քչերն են ծանոթանում, քչերն են ճանաչում, որ Հիսուս Քրիստոսն է, կենդանի Աստծո որդին, փրկիչն աշխարհի, Աստծո գառը, որ պիտի զոհաբերվեր մեր փրկության համար։ Փիլիպոսն ինչ է անում։ Փիլիպոսն էլ հենց տեսավ, գնաց իր ընկերոջը Նաթանայելին, ասում է դու էլ արի գնանք, գտել ենք Մեսիային, գտել ենք Քրիստոսին։ Նաթանայելը տարակուսեց, ասեց անհնարին բան է։ Ոնց կարող է Գալիլեայից Քրիստոս լինի։ Քրիստոս Գալիլեայից պիտի չլներ, որտեվ իրենք գիտեին, որ Քրիստոս Նազարեթից պիտի գար։ Սրան էլ Փիլիպոսն է ասում է արի տես, արի քո աչքովդ տես, եւ երբ որ եկան, դեռ չէին մոտեցել։ Քրիստոսը Նաթանայելի մասին ասում է ահա մի ճշմարիտ իսրայելացի, որի մեջ նենգություն չկա։ Իրապես չկար եւ այս խոսքերից չշոյվեց Նաթանայելը, այլ հարց է տալիս, ասում է դու որտեղից գիտես ով եմ ես, որ մի բան էլ իմ մասին այդպիսի բաներ ես ասում։ Ասում է Նաթանայել, Փիլիպոսը դեռ քեզ չէր կանչել, ես քեզ տեսա դու թզենու տակ նստած էիր, այստեղ ապշեց։ Ասում է դու ես Քրիստոսը, դու ես կենդանի Աստծո որդին։ Այսօր տոնն է Սուրբ առաքյալների Անդրեասի եւ Փիլիպոսի, որոնք ներկա էին այս ավետարանական դրվագի մեջ։ Ինչ արեցին այս առաքյալները։ Այս առաքյալները Քրիստոսի պատգամը տարան աշխարհին։ Ինչ պատգամեց Քրիստոս։ Ասեց գնացեք աշխարհով մեկ, բոլոր ազգերին աշակերտ դարձրեք, մկրտեք նրանց հոր, որդու եւ Սուրբ Հոգու անունով եւ սովորեցրեք պահել այն պատմիրանները, որ ես ձեզ ավանդեցի։ Եվ ես ձեզ հետ պիտի լինեմ, մինչև աշխարհի վախճանը։ Եվ գնացին, ավետարանեցին, Քրիստոսին հետևեցին, Քրիստոսի պատգամը պահեցին աշխարհի մեջ եւ Քրիստոսին հետևելով Քրիստոսի պես էլ նահատակվեցին։ Անդրեասն էլ, Փիլիպոսն էլ խաչի վրա իրենց հոգին ավանդեցին Տիրոջ ձեռքը, երկուսն էլ խաչվեցին։ Եվ մեր հայրերն ու պապերը լսեցին առաքյալներին, եկան, տեսան, հավատացին եւ ապրեցին այդ հավատքով։ Գիտեք, ավել կամ պակաս բոլորս էլ տեսել ենք գյուղատնտեսական աշխատանքներ, թե ինչպես են հողամասը կամ ցանած մի բանը քախանում։ Ծիծաղելի է, երբ մարդը բռնի մոլախոտի գլուխը եւ կտրի, կամ մոլախոտը կոտրելով քախանի, այդպես չեն քախանում։ Ինչի՞, որովհետև եթե դու մոլախոտի գլուխը կտրես, կամ երևացող ցողունը կտրես, արմատից նորից մոլախոտ է դուրս գալու 2 օր հետո։ Եվ անմիտ գործ է լինելու քո քախանդ։ Բա քախանը ինչպես պիտի անեն։ Պիտի արմատից անես մոլախոտը։ Այսօր մեր կյանքը մոլախոտի է վերածվել։ Այսօր մեր արտը մոլախոտով է լցվել։ Մեր կյանքի արտը։ Մենք գլուխներն ենք ուզում կտրել լավագույն դեպքում։ Արմատից չենք քախանում, իսկ արմատը որտեղ է։ Արմատը այստեղ է։
Արմատը Քրիստոսին ճանաչելու մեջ է։ Առանց Քրիստոսին ճանաչելու, առանց գալու եւ տեսնելու, առանց Քրիստոսի օթևանը մտնելու եւ Քրիստոսին որպես Տեր, Փրկիչ, Արարիչ դավանելու ոչ մի խնդիր չի լուծվելու։ Այսօր մենք մեր աչքերը փակում ենք, ականջները փակում ենք, որպեսզի չտեսնենք ու չլսենք։ Այս ամեն ինչը անաստվածության, անհավատության հետևանքն է։ Մենք շատ կարճ մտածողություն ունենք, մենք շատ կարճ հիշողություն ունենք, մարդիկ։ Երբ որ մենք կարդում ենք Սուրբ Գիրքը, տեսնում ենք, թե Աստված ինչ հրաշքով Իսրայելի ժողովրդին անցկացրեց կարմիր ծոփով եւ փրկեց եգիպտական գերությունից, եւ այդ ժողովուրդը ինչքան շուտ մոռացավ այդ Աստծուն եւ ոսկե հորձ սարքեց, մենք զարմանում ենք, ասում ենք ոնց կարա այս ժողովուրդը այդքան շուտ մոտենա, մոռանա Աստվածային հրաշքը, որ իրեն փրկեց ստրկությունից ու գերությունից, որ ծովը բացեց, իրենք ծովի միջով անցան, իսկ թշնամին ծովի մեջ ոչնչացավ։ Ոնց կարելի է այդ բանը մոռանալ եւ ասել Աստված չկա, եկեք ոսկե հորձ սարքենք, Աստված պաշտենք։ Աստված մեզ հետ չի։ Մենք 70 տարի անցանք անհավատության ու անաստվածության խավարի միջով եւ հետո սթափվեցինք ու հիմա նորից ընկանք անաստվածության խավարի մեջ։ Ոնց կարելի է այդքան, սերունդ չի փոխվել, նույն սերունդն ենք։ Ոնց եղավ այտենց, այդքան շուտ մոռացանք, այդքան շուտ ուրացանք, բա ինչ ենք ուզում, ուզում ենք անաստված ապրելով, լավ լինի, մոլախոտ չլինի մեր այգում, չի լինի այդպիսի բան, արմատին պիտի հասնես, արմատից պիտի արմատախիլ անես մեղքը, որ այլևս մեղքը չտարածվի մոլախոտի մեջ մեր կյանքում։ Իսկ մեղքը առանց Աստծու արմատախիլ չի լինում։ Առանց Քրիստոսի չի լինում։ Էս էին քարոզում առաքյալները։ Սրա համար էին նահատակվում առաքյալները, որոնց հիշատակ այսօր մենք կատարում ենք։ Սրան հավատացին մեր հայրերը, սրա համար նահատակվեցին մեր պապերն ու հայրերը, մեր սրբերը։ Սրանով ապրեցին։ Այսօր մենք ուր ենք հասել։ Ինչով ենք ապրում։ Ավետարան այսօր մեր համար արժեք չի։ Ավետարան այսօր մեր համար հեղինակություն չի։ Եկեղեցին այսօր մեր համար մեզանում հեղինակություն չի։ Հոգևոր այսօր մեզ համար շատ հաճախ ընդհանուր տեսնում ենք ծաղրի եւ ծաղրանքի առարկա է։ Բա ոնց ենք ուզում, որ լավ լինի։ Առանց Աստծո ոնց լավ կլինի։ Ես չեմ խոսում դրսին, ես խոսում եմ ներսին, ես մեզ համար եմ հələ խոսում։ Ժորժ ջան։ Մենք որ փոքր ինչ տեղյակ ենք, մենք որ փոքր ինչ գիտակ ենք, որ մենք փոքր ինչ ծանոթ ենք, մենք մեր ընթացքի մեջ հավատարիմ չենք, մենք մեր ընթացքի մեջ նախանձավոր չենք, մենք մեր ընթացքի մեջ կես, այնքանով ինչքանով, սենց ենք ընթանում, բա ոնց կլինի, առաքյալները տենց էին ընթանում, առաքյալները իրենց կյանքի գնով էին ընթանում, առաքյալները խաչներն առած Քրիստոսի հետևից էին քայլում, առաքյալները ցնծում էին, որ իրենք մասնակից են Քրիստոսի չարչարանքներին, որ իրենք խաչակից էին Քրիստոսի խաչելությանը։ Ժողովուրդ, հավատքը
ձեռի հետ, ըստեղ ընդեղ խոսելու, կամ մեկ-մեկ ասելու, խոսելու, վկայելու բան չի, հավատքը լուրջ բան է, եւ ով որ ամենայն լրջությամբ կվերաբերվի, ով որ իր կյանքը հավատքի մեջ կդնի, ով որ հավատքը իր մեջ կունենա եւ այդպես կապրի, բոլոր իրավիճակներում եւ բոլոր պարագաներում նա պիտի հասնի Քրիստոսին, նա պիտի հասնի փրկության։ Թե չէ մի քիչ էս կողմ, մի քիչ այն կողմ, մի քիչ հոգևոր, մի քիչ աշխարհիկ, մի քիչ քաղաքական, մի քիչ, չգիտեմ, ավետարանական, չկա այդպես բաներ։ Սուտ է։ Երկու խոսք ավետարանի ծանգիր անելով, ստեղ ընդեղ մեջ բերելով, դա հավատքի հետ կապ չունի, դա Աստծո հետ կապ չունի, ընդհակառակը կարա գայթակղություն լինի։ Հավատքը կյանք է, որ պիտի ապրվի, եւ այդ կյանքը պիտի երևա։ Թող այնպես փայլի ձեր լույսը մարդկանց մեջ, ասում է Քրիստոս, որ մարդիկ տեսնելով ձեր բարի գործերը, ձեր առաքինի կյանքը փառավորեն երկնավոր Հորը։ Էս է հավատքը։ Սուրբ առաքյալները մեզ համար օրինակ են, կատարյալ քրիստոնյայի օրինակ, Քրիստոսի ճշմարիտ աշակերտության օրինակ, ճշմարիտ հետևողության օրինակ, նաև մեզ համար ուսուցիչ են, նաև մեզ համար բարեխոս են։ Աղաչենք, խնդրենք, թող Սուրբ Անդրեաս և Փիլիպոս առաքյալները, որոնց հիշատակը այսօր կատարում ենք, բարեխոս լինեն մեզ համար, ամեն։